160 թեմի հարգելի հետևողներ, այս պահին առաջարկում եմ լսել ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Պայք Մամիջանյանին։ Ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Դեր-Պետրոսյանի նկատմամբ, բայց կապիտուլանտի հետ մենք ունենք քննարկելու միայն իր հրաժարականի տեքստի մանրամասները։ Դրա մասին ես ասել եմ ազգային ժողովում անցած տարի, որևէ բան դրանում չի փոխվում։ Պարոն Մամիջանյան, մինչ ընդդիմությունը շարունակում էր լայնամասշտաբ ակցիաները, տեղեկանում ենք, որ ազգային ժողովի արտահերտ նիստում քննարկվում է վարչապետին թիմ ղեկավար նշանակելու իրավունք տալու մասին հարցը։ Սա իշխանական դիրքերն ամրապնդելու հերթական քայլն է, արդյոք Փաշինյանն այս պահին չի տիրապետում իրավիճակին և ականջալուր չի լինելու հանրային պահանջին, որը ներկայացվեց երեկ։ Վերջին խրխրոց արտահայտությունը լսել եք, այդա իրականում, եթե այդ օրինագիծը առաջարկվեր ավելի վաղ, երբ որ քաղաքական պրոցեսները դեռ այս թեժության չէին հասել, բնականաբար դա անհրաժեշտ կլիներ կանխել բոլոր հնարավոր միջոցներով, որովհետև դա հարցականի տակ և կասկածի տակ է դրում ինքնին թիմ համակարգը, ինստիտուտը որպես այդպիսի։ Բայց քանի որ Փաշինյանը արդեն չկա, Նիկոլ չկա ու ինքը չունի մեր երկրում իշխանություն, կարևոր չի, թե ինքը ու իր խումտան ինչ են քննարկում, ինչ են քվեարկում, ոնց իրենք քվեարկել են, տենց էլ մենք հետ կքվեարկենք։ Վերջին շրջանում ես լսել եմ մի քանի դեպքեր, երբ ցույցերի մասնակիցներին այս կամ այն կերպին են քաղաքապետարան են կանչում, գտնում են պետական կամ համայնքային ծառայող ազգականի միջոցով են փորձում լրացնել կամ կասեցնել մասնակցությունը, բայց այդ ամենը մի կողմ, Քոչարյան Անդրանիկի և իշխանական թևի ես վերջին նետած թեզը իբր թողելով մնան, որովհետև այլապես կտանեն բանակ, հայտարարություն է, որովհետև սա վերջին սրիկայությունն է, փորձել բանակը ներկայացնել որպես պատշիչ ինստիտուտ, բանակում ծառայությունը ներկայացնել որպես պատշիչ գործի։ Սա բանակը քանդելու հերթական գործողությունն է, բայց նորից ասեմ, կապ չունի ինչ են անում, իրենք էլ իշխանություն չունեն։ Ուսանող, միացիր, ուսանող։